ողջ փառքը պատիվը մեր Տիրոջն է։ Ամեն։ Հավաքվել ենք միասին մեծարելու մեր հզոր ու գերբնական Աստծուն։ Եկեք միասին փառաբանենք ու ասենք, որ մեր Տերը զորավոր է, որ նրա ներկայության մեջ է միայն հաղթանակը, նրա ներկայության մեջ է միայն ուրախությունը, ամեն։ Դրա համար անի հոգով միաբանվի մեզ ու ողջ փառքն ու պատիվը տանք մեր երկնային Հորը։ Հալելույա։
Որտեղ մեզ ոչինչ չի խանգարի, մենք չենք քնելու
չի քնեցնելու սատանան, որտեղ կամ է մեջ մեկը, եւ դա դու ես սուրբ ու գիճան, որ միշտ մեր հոգիները արտում ես մահում, եւ ես փառք եմ տալիս քեզ Տեր իմ Աստված, որտեղ դու արժանացրեցիր մեզ արտում լինելու եւ քո երկնային արքայությունը վայելելու քո սուրբ ներկայությունը։ Շնորհակալ եմ քեզանից Տեր, որ շնորհակը քեզ, հալելույա, ամեն։ Սիրելիներս, այսօր օրն է Տիրոջ, եւ մենք հավաքվել ենք Տիրոջ տան մեջ, եւ ես այսօր այս ուղիղ եթերով ուզում եմ ողջունել քեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ իրոք տված, եւ ես հավատացած եմ, որ այսօր դու ունենաս Աստծուց այն կերակուրը, որը երկնքից կտրվի քեզ, որպես դու ավելի մոտենաս նրան, ավելի հասկանաս նրա գործերը, եւ դու չտաս, որ աշխարհը խանգարի քեզ Տիրոջ հետ ներկայության մեջ լինելու։ Փառքը եւ պատիվը Տիրոջ հալելույա։ Եվ ես սիրելի եկեղեցի, ուզում եմ այսօր խոսեմ Տիրոջ մասին, հալելույա, որտեղ եկեղեցին պետք է կլինի արտում, եկեղեցում պետք է լինեն այն բոլոր պարգևները, որոնք որ Տերը տվել է, եւ Տերը ամբողջ մեջ խոսում է եւ ասում է, հալելույա, որ մենք կտեսնենք տեսիլքներ, երազներ, հալելույա, մենք կտեսնենք այն ամեն ինչ, որ Տերը մարգել է երկնքից, եւ ես ուզում եմ այսօր կիսվեմ քո հետ, որտեղ ես հրավիրել եմ մեր մանկական ծառայության ավակին այսօր, հալելույա, որին Տերը տեսիլքով խոսք է տվել, այն խոսքը, որ այսօր անհրաժեշտ է մեզ համար, հալելույա, եւ ես հավատում եմ, որ դու կլինես օգտված եւ արթուն կլինես Տիրոջ խոսքի մեջ, արթուն կլինես Սուրբ Հոգու մեջ, որովհետեւ այս տեսիլքը, որը Տերը տվել է մեր եկեղեցուն, դա մեծ ապագայի համար է, հալելույա։ Ես խնդրում եմ, հալելույա, ես հրավիրում եմ այստեղ մեր Վահան քույրիկին, որը Աստծուց տեսիլք ունի պատմում։ Խաղաղություն Աստծո ժողովուրդ, խաղաղություն մեր բոլոր դիտորդներին, քույրերին եւ եղբայրներին, ովքեր այսօր մեզ միացել են։ Ես Տիրոջից պատգամ ունեմ, որ այսօր ստացել եմ բոլոր քրիստոնյաների համար, որ այսօր բոլորս թափվեն, արթուն լինեն, ինչպես Տերը մեզ սովորացրեց 10 հույսերի առակը։ Ես մոտակա օրերը տեսա մի հետաքրքիր երազ։ Երազումս տեսամ քրիստոնյաների, ովքեր լապտերները բոլորը վրայի ապակիները մաքրում են։ Կային քրիստոնյաներ, ովքեր քունի մեջ էին մտել։ Եվ հանկարծակի տեսամ սուրհանդակի ձայներ, ովքեր կանչում էին, որ Քրիստոսն է գալիս, Քրիստոսն է գալիս։ Ու այնպես պատահեց, որ ես էլ էի այդ սուրհանդակների մեջ, որ կոչ էի անում, որ Քրիստոսն է գալիս։ Սիրելիներս, շատ եմ ուզում, որ մենք բոլոր քրիստոնյաներս լինենք սուրհանդակներ եւ կանչող ձայներ, որ բոլորին աղաղակենք ու ասենք, որ Քրիստոսն է գալիս։ Եվ տեսամ Քրիստոսին խոնար ու հեզ էշի ավանակի վրա նստած գրում են ու բոլոր քրիստոնյաները հետևում էին Հիսուսին։ Գիտեք, շատ շատերը ասում էին դեռ ժամանակը չի, ես դեռ պատրաստ չեմ, գնացեք, ես հետո կմիանամ։ Բայց շատ շատերի դռները քրիստոնյաներս, որոնք արթուն են, սուրհանդակները դռները թակում են, ասում են զարթներ, Քրիստոսը եկել է, ուշանալ ու բոլորը գնում են, ովքեր արթուն են, լապտերներ առած Քրիստոսին են հետևում։ Սիրելիներս, ես կոչ եմ անում, որ այսօր դուք բոլորը արթնանաք ու այս դժվարությունները, որպեսզի ոչ մեկի չվախեցնի, սա ժամանակավոր երևույթ է, բայց մենք ունենք կարևորը Քրիստոսին, որը գալու է ու հարս եկեղեցում միացնելու է։ Թող Տիրոջ անունը փառավորվի ու բոլորս պատրաստենք մեր հոգևոր լապտերները շտկենք ու սպասենք Քրիստոսի գալստյանը։ Թող Տերը փառավորվի, թող ամեն մեկի սրտի մեջ Քրիստոսի կանչը, թող ամեն վայրկյան լսվի, Քրիստոսն է գալիս, Աստված օրհնի։ Փառք Հիսուսին, փառք Տիրոջը, հալելույա։ Եվ ես հավատում եմ, որ այսօր դու քո լապտերները կլցնես յուղով եւ պատրաստ կլինես Տիրոջ գալուստին, հալելույա, որ հանկարծակի չի գա քո կյանքիդ մեջ այնու արթուն եւ զարթուն կլինես Տիրոջը դիմավորելու համար, հալելույա։ Եվ ես կոչ եմ անում քեզ սիրելի քրիստոնյա, երբ որ դու այսօր լսես այսօրվա խոսքը, խորին դրա մասին, խորին Աստծո մասին, որ այն քո կյանքի մասին։ Ես ուզում եմ, որ դու
մասին, քո ընտանիքի մասին, քո ապագայի մասին, թե Տերը ինչ ապագա է պատրաստել քո համար եւ ինչ խոսք ունի նա քեզ ասելու, հալելույա, որովհետեւ դու ամբողջությամբ պետք է հավատաս այսօր Տիրոջը, ամբողջությամբ վստահես նրան եւ քո անձը դնես նրա մեջ, որպեսզի գտնես։ Դրա համար շատ կարեւոր է սիրելիս այսօր հավատարմությունը քո ցույց տաս Աստված եւ ասես Հիսուս շնորհակալ եմ։ Իմացիր մի բան, Տերը սեր է, նա սիրում է քեզ, նա երբեք քեզ դուրս չի անի, եթե դու նրան մոտ գաս եւ խնդրվածքը բերես նրան, նա քեզ կապահովի այն կյանքով, որը նրան մոտ կա, հալելույա։ Եվ այդ կյանքը հավիտենական կյանքն է, որ Տերը խոստացել է իրեն հավատացողներին։ Եվ ես ուզում եմ սիրելիս, որպես դու այսօր ավելի կանգնես Տիրոջ մեջ, ավելի զորանաս հավատքի մեջ, ավելի անես Տիրոջ համար գործերը, որովհետև այսօր քնելու ժամանակ մենք չունենք։ Մենք ժամանակ չունենք լռելու, այլ մենք պետք է խոսենք, մենք պետք է ավետարանենք, մենք պետք է Տիրոջ բարի լուրը տանենք ամեն տեղ, մենք պետք է մարդկանց հույս ներշնչենք Տիրոջով, հալելույա, ասենք, որ Տերը պատրաստ է օգնելու յուրաքանչյուրին։ Եթե դու մեղված ես սիրելիս, եթե դու ինչ-որ բաներ ունես քո կյանքում, որոնք այսօր քեզ նեղություն են տալիս, իմացիր կա մեկ այսօր, կա քեզ Աստծուց եմ ասում, Սուրբ Հոգուց եմ ասում, կա մեկը, որ պատրաստ այսօր սուրբ ձեռքը մեկնելու եւ քեզ օգնական լինելու, հալելույա։ Այն ամեն հարցերում, ինչ որ քեզ այսօր անհրաժեշտ է, հալելույա, որովհետեւ Տերը ստեղծեց մեր նմանությամբ, Աստված ստեղծեց, որպեսզի մենք վայելենք այն կյանքը Տիրոջ հետ, հալելույա։ Եվ այն ստեղծագործությունը, որ մենք նայում ենք այսօր մեր շուրջը, մենք պետք է փառք տանք Աստծուն այն բոլոր հնարավորությունների համար, որ նա ստեղծել է մեզ ապրելու համար։ Գիտես, երբ որ մենք նայում ենք մեր կողքը, մեր շուրջը, մենք տեսնում ենք այն խավարը, որ պատել է երկիրը, մենք տեսնում ենք այն դժվարությունը, որը մարդիկ ապրում են այդ դժվարության մեջ, բայց ես քեզ բարի լուր ունեմ ասելու, Տերը իր ժողովրդին չի թողել, նա է բարի հովիվը, նա է մեր առաջնորդը, եւ նա երբեք մեզ չի թողնի խավարում, որտեղ նա միշտ անել է մեզ լույսի մեջ, որպեսզի մենք գտնենք այն արուկները եւ հագինանք այն երկնային կերակուրը, որ Աստված պատրաստել է մեզ համար, հալելույա, ունենալու եւ այստեղ այն բարվոք կյանքը, այն ապահով կյանքը, որը Տիրոջ խոսքի մեջ բազմազան անգամ Տերը զգուշացել է եւ ասել է. եղեք հավատարիմ, եղեք խոնարհ, եւ ես ձեր համար կպատերազմեմ։ Ես եմ բրեշմտիրը ձեր, ես եմ դատավորը եւ ամբողջ ձեր հույսը դրեք իմ վրա, երբեք չեք ամաչի եւ ձեր հույսը չի ուսահատվի։ Դրա համար սիրելիներս, այսօր օրն է, որ մենք ամբողջությամբ դրենք Տիրոջը, մենք չվախենանք ոչինչից, մենք չենք վախենում նայից, որտեղ մենք գիտենք, որ նա պարտված է, մենք գիտենք այն հոգին, որը Հիսուսին մեռելներից հարություն է տվել, այդ հոգին այսօր մեր մեջ է, եկեղեցում է, նա եկել է մնալու մեզ հետ եւ նա մեզ հետ է։ Սիրելիս, այսօր Սուրբ Հոգին մեզ հետ է, նա օգնում է մեզ, նա սովորեցնում է մեզ, նա մխիթարում է մեզ, նա տեսիքներ է տալիս, նա ուղղորդում է մեզ դեպի այն հաղթանակները, որը պատրաստված է երկնքում իմ ու քո համար, հալելույա։ Եվ մենք աշխարհի մեջ ապրելով այս աշխարհից չենք, մենք երկնային արքայության քաղաքացիներ ենք, որտեղ հենց Աստված ինքը Հիսուսը ինքը ուներ ծրագիր եւ այդ ծրագրի իրականացման համար նա ընտրեց մարդկանց, նա ընտրեց իր աշակերտներին, առաքյալներին, որոնք պետք է գնային եւ մարդկանց տանեին այն լույսը, որը Տիրոջից պետք է գալ, հալելույա։ Նրանք պետք է տանեին այն երկնային հացը, որը որ պատրաստված է ամեն նրան հավատացողի համար։ Դրա համար սիրելիներս այսօր օրն է, որպեսզի մենք վերցնենք այդ հացը եւ բավարարենք այն ամենով ինչ որ Տերը տալիս է մեզ, հալելույա։ Ես ասում եմ, ոչ մի տրտունջ, ոչ մի նախանց, ոչ մի գիտես բարձություն մեր մեջտեղ պետք է չունենա։ Մարմնավորը պետք է այսօր վերանա մեր կյանքից։ Մենք պետք է մտնենք հոգու մեջ։ Միայն հոգու մեջ մենք կարող ենք ապահով լինել, սիրելիներս։ Միայն Սուրբ Հոգով մենք կարող ենք ապահով լինել։ Միայն Տիրոջ տված կերակուրով մենք կարող ենք ունենալ այդ հավիտենական կյանքը։ Որտեղ եթե դու այսօր դատարկ ես, եթե դու այսօր ոչինչ չունես հոգևոր քո կյանքի մեջ, եթե դու չես սնվում այդ հոգևոր կերակուրով, ապա դու աճ չես կարող ունենալ։ Դու չես կարող ունենալ այն կյանքը, որը խոստացված է։ Դու չես կարող անես այն ամենը, ինչ որ Տիրոջը հաճելի կարող լինի։ Դրա համար սիրելիս այսօր այդ կերակուրի կարիքն ունի ամբողջ աշխարհը։ Տիրոջ կողմից ուղարկված կերակուրի։ Գիտես, շատ բաներ կարող են քո դուրը չգալ,
Ինչպես այն ժամանակ աշակերտներից շատերը, որոնք որ Հիսուսի հետևից գնում էին, նրանք չհասկացան Տիրոջ խոսքը եւ իրենց թողեցին Տիրոջը։ Եվ ես չեմ ուզում, որ դու այդ թողողներից լինես։ Ես չեմ ուզում, որպեսզի դու Աստծուն մի վայրկյան անգամ նեղացնես քո արած գործերով։ Դրա համար սիրելիս այսօր քո գործը պետք է լինի հավատալ նրան։ Դու պետք է հավատաս, որտեղ հավատքը առանց գործերի մահացած է, որտեղ դու չես կարող հաճելի ներ ասում, դու չես կարող մոտենաս մեկին ու դու չես հավատում։ Եթե դու թերահավատություն ունես, եթե քո կյանքի մեջ կան բաներ, որոնք որ ազդում են քո կյանքի ընթացքի վրա, ապա այսօր շուռ արի դեպի Տերը եւ ասա Տերին Աստված, օգնի իմ թերահավատությունը, որ հաստատվի հավատքի մեջ։ Օգնի ինձ, որպես ես ապրեմ հոգևոր կյանքով։ Օգնի ինձ ճանաչելու ճշմարտությունը, հալելույա, որտեղ ճշմարտությունը դու ես։ Օգնի ինձ քայլելու այդ ճանապարհի մեջ, որ դու ես տանելու, հալելույա, որտեղ որ դու ես Տեր Աստված, այնտեղ կա ապահովություն։ Ոչ ոք, գիտեք սիրելիներս, Հիսուսը ինքը ասեց, հայ, նրանց որ տվեցին ինձ, ոչ ոք չկորավ։ Բոլորին պահեցին։ Ինչ եք մտածում սիրելիներս, այսօր Տերը չի պահում մեզ, այսօր Սուրբ Հոգի պահում մեզ, նա պահում է հավիտենական կյանքի համար, նա պահում է մեզ իր սեփական ժողովուրդը դարձնելու համար, եւ մենք արդեն իսկ մեր անունները գրված են երկրում, եւ մենք նրա ժողովուրդն ենք, եւ Աստվածը մեր Աստվածը, նա կենդանի Աստվածը, սիրելիս, նա կենդանի Աստվածը մեր, որին մենք պաշտում ենք։ Գիտես Աստծո խոսքն ասում է, ուրիշ աստվածներ չունենաս։ Դու պետք է այսօր նայես, ով է քո Աստվածը, ում ես դու հավատում, ում ես դու պաշտում, ում ես երկրպագում եւ ում ես նվիրել քո կյանքը, հալելույա։ Դու քոնը չես այլևս։ Գիտեք սիրելիս, եթե դու մտածում ես, որ դու ինչ-որ բան կանես, կարող ես այս կյանքի մեջ անել, ես քեզ ասում եմ, առանց Հիսուսի դու ոչինչ չես կարող անես, որտեղ Հիսուսը ինքը ասեց, առանց ինձ դու ոչինչ չեք կարող անել։ Եվ այսօր սիրելիներս, Տերը այստեղ է, որ նրա հետ միասին մենք անցնենք այն դժվար ճանապարհները, այն դժվարություններն ու փորձությունները, եթե կյանքի միջով լինի անցնես, Տերը ասում է ես քո հետ եմ, չլինի միջով կանցնես, քո հետ եմ, հալելույա, քեզ կանցատեմ, քեզ կբարձրացնեմ, ներության մեջ քո հետ կլինեմ, կբարձրացնեմ, բարձր կանեմ։ Այսօր օրնա սիրելիներս, որպեսզի մենք ամբողջ մեր վստահությունը դնենք նրա վրա, որ վստահենք Աստծուն, վստահենք նրա խոսքին, վստահենք նրա ուղարկած ծառաներին, հալելույա, եւ փառք Հիսուսին այսօր մեր եկեղեցու համար, փառք Հիսուսին, որ մենք քնած չենք, փառք Հիսուսին, որ մենք արթուն ենք այսօր, որ մենք լսում ենք, մենք տեսնում ենք, մենք երազներ ենք տեսնում, մենք տեսիքներ ենք տեսնում, եկեղեցին օրհնված է, հալելույա։ Եվ այսօր օրնա սիրելիս, որ դու խոր արմատներ գցես Տիրոջ մեջ, Տիրոջ տան մեջ, լինես հավատարիմ, այսօր բողոքելու օր չի, այսօր տրտնջալու օր չի, այսօր մեկը մեկին փնովելու օր չի, այսօր միաբանության օր է, այսօր հզոր օրն է, այսօր Տիրոջ շուրջը հավաքվելու օր է, եւ մենք պետք է հավաքվենք նրա շուրջը եւ ասենք Հիսուս դու ես միակը, հալելույա, որ ամեն մարդկայինը գնա, ամեն մարմնա, որ ես շնչավոր բաները քանդվեն, այն կա հոգևորը, որ մենք ունենանք այդ հոգևոր սնունդը նրանից, հալելույա, որտեղ նա ունի հաց տանող այսօր մեզ, եւ այդ հացը երկնքից է տրվում, այդ հացը գալիս է երկնքից, սիրելիներս, եթե մենք փնտրենք աշխարհի մեջ, մենք չենք գտնի, մենք պետք է փնտրենք մեր երկնային հացը Տիրոջ մեջ, Տիրոջ խոսքի մեջ, մենք պետք է ուտենք այդ հացը, մենք պետք է ուտենք իրան, հալելույա, ես սիրում եմ Հիսուսին, գիտես, եթե դու սիրում ես բարձրացրա, կանգնի հիմա որտեղ դու կաս, բարձրացրա, հավաքի քո շուրջը քո ընտանիքը եւ ասա ամբողջ ձայնով, Հիսուս, ես սիրում եմ քեզ։ Հավատա, որ նա լսում է քեզ, հավատա, որ նա լսում է քեզ։ Ինչ ես մտածում, երբ որ Տերը խոսում է, նա չի անում մի խոսքը, նա հալելույա է խոսքը, նա տեսնում է քո սիրտը, նա տեսնում ամեն բան, նա տեսնում է քո շարժուջերը, թե ինչպես ես դու հիմա լսում, թե ինչպես ես դու ուզում նրա հետ շփվես, նա ամեն բան տեսնում է, որտեղ նա այստեղ է, որտեղ խոսքն ասում է,
որտեղ երկուսը երեքը կավարտվեն իմ անունով, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Եթե դու եկել ես այսօր Տիրոջի հետ հաղորդակցվելու եւ նրանից վերցնելու, ես քեզ բարի լուր ունեմ ասելու, Տերը չի ուշանա, նա բերել է իր զորությունը, նա բերել է իր հրաշքը քո կյանքում եւ դու լինելու ես օգնված, հալելույա։ Փառք Հիսուսին, մենք ունենք Աստված, որը չի քնում, մենք ունենք Աստված, որը հոգում է մեր կարիքները, մենք ունենք Աստված, որ ոչ մի բան չի խնայում մեզ համար, որպես մենք լինենք օգնված։ Այսօր գիտեք, սիրելիներս, մենք նայում ենք մեր շուրջը, մենք տեսնում ենք այդ վախը, որը պատել է աշխարհը, մենք տեսնում ենք այն հիվանդությունը, որը մեր ապուժել մարդկանց կյանքի մեջ, ուղերձների մեջ, գիտես այսօր մարդիկ դեռ չվարակված, բայց այդ վախը նրանց արդեն վարակել է, այդ հիվանդությունը վախի միջոցով նրանց արդեն վարակված են, որտեղ վախ Աստծուց չի, այսօր ես կոչ ունեմ անելու քեզ, մտիր Աստծո սիրո մեջ, որտեղ վախը չի կարա տեղ ունենա, մտիր Աստծո պաշտպանության, նրա հովանու տար, որպեսզի Աստված կարողանա քեզ այսօր պաշտպանել, հալելույա։ Գիտես, երբ որ մենք տեսնում ենք գալիս է դժվարությունը, մենք տեսնում ենք գալիս է փորձությունը, ինչ պետք է անենք առաջինը, հալելույա։ Ինչ ես դու մտածում, եթե դու գիտես, որ դեպից գալիս է մի մեծ հող, եւ այդ հողը կարա քո տունը, գիտես, քո անի, նա կարա արմատախինանի անեն բան, նա կարա վերցնի ու տանի, ինչ դու կանես, դու կմնաս այդտեղ, դու չես մնա այդտեղ, որտեղ դու միշտ մարդը ինքը այնպես է ստեղծված, որ ինքը միշտ ունի պաշտպանիչ հատկություն, Փառք Հիսուսին, եւ նա երբ որ տեսնում է վտանգը, նա փախչում է, ինչ եք մտածում, մարդը եթե տեսնի, որ չար գազանը գալիս է իր վրա, որ հոշոտի, նա կկանգնի հանգիստ, նա կկանգնի, որպեսզի այդ գազանը ինչ անում առաջինը նա, ինչ ռեֆլեքսն է աշխատում, փրկության ռեֆլեքսը, Փառք Հիսուսին, նա փախչում է այդ գազանից, նա ամեն ճանապարհ փնտրում է, որպեսզի փրկվի, այսօր սիրելիներս, ես ասում եմ այսօր, եկել է չարը, եկել են այդ դիվական աշխարհի ներկայացուցիչները, այդ խավարի ներկայացուցիչները, որպեսզի նեղեն մարդկանց, ինչ պետք է անենք, ինչ ազդակ մենք պետք է ունենանք, փրկության ազդակ, դու պետք է այսօր մտածես քո փրկության համար, քո կյանքի փրկության համար, սիրելիս, որտեղ աշխարհը պատել է չարությունը, մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում մեր շուրջը, մենք տեսնում ենք այդ վախը, այն ամեն ինչ որ կատարվում է, հալելույա, եւ ինչ ազդակ մենք պետք է ունենանք, չէ՞ որ դու երբ որ տեսնում ես քո աչքերով, Հիսուսը ինքը խոսեց դրա մասին, նա ասեց երկրի երեսը գիտեք, քննեն, բայց Աստծո որդու խոսքերը չեն ուզում քննել, Փառք Հիսուսին, պետք չի մենք որ երկրի երեսը քննենք, այսօր մենք պետք է քննենք մեր կյանքերը, մեր գերես փրկության ճանապարհը, մենք պետք է այդ ազդակ ընդունենք, մենք պետք է հասկանանք, որ կա պատերազմ, որ սատանան պատերազմում ամեն մարդու տանելու այն տեղը, որտեղ որ դժոխքն է, եւ այդ պատերազմը այսօր ռեալ է, սիրելիներս, այդ վտանգը կախված եղել է մարդու անհնազանդության պատճառով, եւ այսօր օրն է, սիրելիս, որ այդ ազդակը մեր հոգու մեջ կա, փրկության ազդակ, որ մենք իմանանք կա մեկը, եւ դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ մեզ փրկեց չարից, հալելույա, դու այսօր փրկված ես, բարձրացած եղել եւ ասա Տեր, այդ ազդակ այսօր իմ հոգու մեջ կա, եւ ես փախչում եմ քո հովանու տակ իմ փրկությունը գտնելու, հալելույա։ Գիտես այսօր եթե մարդը հիվանդ է, ինքը իր փրկությունը ուզում է գտնի հիվանդանոցում, իր հիվանդության փուշումը նա ուզում է ստանա հիվանդանոցում, բայց երբ որ գիտեք, սիրելիներս այսօր կյանքի եւ մահվան կռիվ է գնում, այսօր կյանքը եւ մահը մեր առջեւ դրված է, Հիսուսն է դրել այդ կյանքը եւ մահը մեր առջեւ եւ նա ասել է ընտրի, եւ ո՞րն ես դու այսօր ընտրում, սիրելիս, ո՞րն ես դու ընտրում, կյանքը թե մահը, Փառք Հիսուսին, եւ ես հավատում եմ, որ այսօր մենք կընտրենք ճիշտ ուղղությունը, մենք կընտրենք կյանքը, հալելույա, Փառք Հիսուսին, կյանք եւ էլ ավելին, Հիսուսն ասեց, ես եկել եմ
նա եկել է, նա իմ այստեղ է, եւ նա ասում է ես եկել եմ որպեսզի քեզ կյանք տամ եւ ավելի տամ։ Փառք Աստծո, եւ դա մեծ պատիվ է մեզ համար։ Նա ցույց է տալի այն տեղը, որտեղ մենք կարող ենք փախնենք։ Այդ ազդակը երբ որ զգանք, երբ որ դու զգում ես ինչ-որ նեղություն է գալիս, կա տեղ, դու պետք է քո օգուտ մեջ իմանաս, որտեղ է փրկությունը։ Եթե կա նեղություն, դու պետք է իմանաս ու փախնես։ Փախիր Տիրոջ ձեռքերի մեջ մտիր։ Հալելույա, ասա Հիսուս, ես ուզում եմ այսօր, Տեր իմ Աստված, այս ամեն վտանգներից ազատված, գամ քո մոտ, հալելույա, ես փախչելու եմ, ես վազելու եմ քո մոտ, ես գալու եմ Տեր իմ Աստված, եւ դու ինձ ընդունելու ես, հալելույա, որտեղ Տերը իր խոսքի մեջ ասում է, ինձ մոտեցողին, ինձ մոտեցողին, ինձ հավատացողին ես երբեք դուրս չեմ անի։ Այսօր քո վազելու օրն է, գիտես ոչ թե քնելու, ոչ թե հանգստանալու, քո վազելու օրն է, դու պետք է վազես այս փոփոխությունից, դու պետք է վազես այդ դժվարություններից դեպի Տերը։ Հալելույա, փառք Հիսուսին։ Այսօր շատերը մտածում են, որ իրենք ինչ-որ բան կարան փոխել իրենց շուրջը, սիրելիներս մարդկությունը այդ հնարավորությունը չունի փոխելու ոչ մի բան։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ գիտնականները, գիտես այդ մեծ բժիշկները ոչինչ չեն կարողանում այդ հիվանդության դեմ անել, որտեղ մահը գալիս է մարդկանց տանում է, բայց երբ որ մարդիկ հասուն ընդունում, երբ որ ընդունում է Հիսուս Քրիստոսին, ապա նա կյանք է ունենում եւ ավելին է ունենում, որտեղ մահը պարտվում է նրա կյանքից։ Որտեղ Տիրոջ խոսքն ասում է, եթե մեռնեք եք ապրեք, ես եմ կյանքը։ Հալելույա։ Փառք Հիսուսին, սիրելիներս, ես այսօր ուրիշ բան էի պատրաստել, բայց ես ասում եմ, որ Սուրբ Հոգին ուրիշ բան է ուզում մեզանից։ Հալելույա։ Նա ուզում է, որպեսզի մենք արթուն լինենք, նա ուզում է, որպեսզի մենք փախնենք աշխարհից, որ հանգած խավարը չհասնի մեզ, որ հանգած մարդկային մտածելակերպը չխանգարի մեզ, որ հանգած հպարտությունը չառանձնացնի մեզ։ Գիտեք սիրելիներս, երբ որ գալիս է հպարտությունը մարդու եսը, դա կործանման սկիզբն է։ Օ ինձ ոչ մեկը սովորեցնելու բան չունի, այո, Աստված ունի քեզ սովորեցնելու, Սուրբ Հոգին սովորեցնելու բան ունի քեզ, հալելույա, եւ դու պետք է հնասապես լսես նրան եւ սովորես, որպեսզի կյանք ունենաս։ Հալելույա, եթե դու պարապ նստած ես, գիտես, եթե դու ոչինչ չես անում, եթե դու Աստծո խոսքը չես վերցնում եւ կարդում, դու ոչինչ չես կարող սովորես եւ չես իմանա այդ նեղության ժամանակ ոնց վարվես, որտեղ ամեն բան գրված այստեղ, ամեն բան գրված Աստծո խոսքի մեջ, եւ փորձությունից եւ նեղության օրվա մասին եւ վերջի օրերի մասին ամեն բան գրված է եւ Աստված ում որ հաճեց նրան հայտնելու է եւ Աստված այսօր հայտնություն ադրել մեր սրտի մեջ, որ մենք չքնենք, այլ արթուն լինենք, միաբան լինենք սիրո մեջ, բոլորս միասին հավաքվենք, կապ չունի, թե որ եկեղեցուց ես դու, կարևորը որ դու մեր Տեր Աստծո զավակն ես, եւ դու պետք է արթուն լինես, դու պետք է սիրո մեջ լինես, դու պետք է միաբանության մեջ լինես, հալելույա, դու իրավունք չունես քնելու։ Փառք Հիսուսին։ Բացարձակ ձեռքեր եւ ասա, Հիսուս, դու ես միակ ճշմարտությունը, եւ քեզանից ոչ ուրիշ Աստված չկա, որտեղ դու ես ճանապարհն ու ճշմարտությունը։ Եվ ես որոշում ունեմ այսօր, գալ քո հետևից, միայն քո հետևից։ Գիտես հետաքրքիր բան, որ ես իմ այն հոգու մեջ տեսնում եմ, գիտես Սուրբ Հոգին իմ այն սրտի մեջ դնում այդ խոսքը, հալելույա։ Գիտես շատերը մոտեցան եւ ասին, ոչ ճանաչենք, որ նրանք քոնն են, ու գիտես Տերը ասեց, նրանց պտուղներից, միթե փշից կարող ես դուրս քաղել, կամ թզից փուշ, միթե դառը աղբյուրը կարա քաղցը ջուր տա, կամ քաղցր աղբյուրը դառը ջուր, արեք Տիրոջ զորության մեջ մտնեք սիրելիներս, նրա ճշմարտության մեջ, դառը բաներ մի անեք, եթե դու դառը բաներ եք անում, նշանակում է քաղցրություն չկա ձեր մեջ։ Եվ մարդիկ պետք է մեր մեջ տեսնեն այդ բարությունը, մարդիկ պետք է տեսնեն այդ քաղցրությունը,
որ նրանք ճանաչեն Քրիստոսի մեր միջոցով։ Եվ այսօր եթե մենք քնենք, ապա աշխարհը ինչ կասի։ Տիրոջ խոսքն ասում է, եթե արդարն հազիվ փրկվում, որքան ավելի նրանք մեղավորների ամբարիշտները ոնց կփրկվեն։ Ուժերներն են մտնելու երկնքի արքայությունը, երկնքի արքայությունը ուժով ավերծվելու։ Եթե քո ուժերը նվազեն, դժվար ժամանակին դուրս չես ունենա, դրա համար այսօր քո ուժը ավելացնելու ժամանակն է։ Իսկ ուժը ավելանալու համար պետք է մտերիմ հարաբերություններ ունենալ Տիրոջ հետ, հալելույա, նրա խոսքի հետ։ Փառք Հիսուսին։ Թույլ չտաս, որ քո շունչը խաբի քեզ։ Ես քեզ ասում եմ, թույլ չտաս, որ շնչավորն ու մարմնավորը առաջնային դառնան քո կյանքում, որտեղ դա կտանի քեզ կործանման։ Ամեն ինչից առաջ գոհություն եւ առաջար բարձրացրեք Տիրոջը եւ ասեք Տեր, թող քո կամքը լինի։ Հերիք մտածել այնպես, ինչպես դու ես ուզում։ Պետք չի մտածել այն, ինչ որ դու ես ուզում։ Իսկ Հիսուսը ասեց հորը, հայ, թող չմտնի այնպես, ինչպես ես եմ ուզում։ Ասեք, Տեր, ինչպես քո կամքն է։ Սիրելիս բարձրացած ձեռքդ եւ ասա Տիրոջը, Տեր, թող քո կամքը լինի, ոչ թե այնպես, ինչպես ես եմ ուզում։ Իսկ Տիրոջ կամքը մենք լավ գիտենք, թե որն է։ Մենք լավ գիտենք, թե որն է Տիրոջ կամքը, դա բարին է, հաճելին եւ կատարյալը։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Հալելույա, Տիրոջ հոգին այստեղ է, եւ ես զգում եմ նրա ներկայությունը, եւ խնդրում եմ, որ դու եք մտեսակ ներկայության մեջ, քո տան մեջ։ Գիտես, երբ որ ես աղոթում եմ, ես մի հետաքրքիր բան տեսա։ Ես տեսա հեռախոսներ միացրած, բայց չլսող ականջներ, միացրած հեռախոսներ, որոնք գիտես այդ հեռախոսի մեջից այս ծառայությունն է գնում, բայց փակ ականջներ, մի եղե այդ մարդը, մի ցույց տու, որ դու նայում ես, բայց չես նայում, լսում ես ու չես լսում, բացի քո ականջները, ուրիշ բաներով մի զբաղվի սիրելիս, այսօր Տերն է քո հետ խոսում։ Հալելույա, փառք Հիսուսին։ Կարող ես քո տան մեջ աղաղակել եւ ասել փառք Հիսուսին։ Արեք բացենք Հովհաննես 6-րդ գլուխ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես ում 22-րդ գլխից խոսքից կարդամ։ Հետևյալ օրն այն ժողովուրդը, որ ծովային կողմին էր տեսնելով, որ ուրիշ նավ չկա այնտեղ մեկից ջոկ, որ նրա աշակերտները նրա մեջ մտան, եւ որ Հիսուսի աշակերտները նավը չէր մտած, բայց միայն նրա աշակերտները գնացին։ Բայց Բիբլիայից ուրիշ նավեր եկան այնտեղի մոտ, ուր հացը կերան Տիրոջ գոհանալով, հալելույա։ Գիտեք, ժողովուրդը գնում էր այդ հացի պատճառով, այդ մարմնավոր հացի պատճառով, որ կերան կշտացան, որտեղ Հիսուսն ինքն ասեց, ինձ որոնում է, որտեղ լավ հաց կերակ։ Այսօր շատ մարդիկ օրհնված են ու մտածում են, որ այդ հաց ուտելով է կյանքը դրանով է վերջանում, որ այսօր ես խորոված ուտեմ, ամեն բան ուտեմ, լավ ունի, իմ փորս կուշ տնի, դա է կյանքը, ոչ սիրելիս, դա կյանք չի։ Հալելույա։ Երբ որ ժողովուրդը տեսավ, որ Հիսուսն այնտեղ չի եւ ոչ էլ նրա աշակերտները, իրենք են նավերը մտան եւ եկան կափառնալ Հիսուսին որոնելով։ Երբ որ նրան ծովային կողմին գտան, նրան ասին, «Ռաբի, երբ եկար այստեղ»։ Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասեց, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, դուք ինձ որոնում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսաք, որ հացից եկերաք եւ կշտացաք»։ Չորոնես Հիսուս
Հիսուսի հետ միայն հաց ուտելու համար, միայն օգնություն ստանալու համար, կա ուրիշ հաց, ես քեզ ասում եմ, կա ուրիշ հաց, որը մեր համար պետք է առաջնային լինի, հավատացյալ մարդու համար, Աստծո զավակների համար, կա երկնքից տրված հաց, որը որ կյանք է տալիս, Հալելույա, Փառք Հիսուսին, մենք հաղթելու ենք Հիսուսի անունով սիրելիս, բարձրացրած ձեռքերդ եւ ասա, ես Աստծո ուտել եմ այն հացը, որը երկնքից է գալու, եւ ամեն օր ես փափագել եմ այդ հացը, ոչ թե իմ փորը կշտացնելու հաց, եւ մենք հեսա կարդանք տեղը, ասма ձեր հայրերը մանանան կերան ու մեռան, բայց այն հացը, որ ես կտամ, դու պատրաստ ես վերցնելու այդ հացը, դու պատրաստ ես ուտելու, Փառք Հիսուսին, պատրաստվի, ես ասում եմ պատրաստվի այդ հացը ուտելու, ես խնդրում նայես ինձ, պատրաստվի այդ հացը ուտելու, պատրաստվի այդ հացը ուտելու, Փառք Հիսուսին, սա մի ուրիշ հաց է, Հալելույա, մենք սովորել ենք մեր որովայները կշտացնելու, բայց սա ուրիշ հաց է, եւ որ այդ հացը գալիս է, դրա հետ մեկտեղ գալիս է խոնարհություն, դրա հետ գալիս է սեր, դրա հետ դու սկսում ես մտածել, քո մտերիմների փրկությանը, դրանով գալիս է մտածելը, որ ոնց անեմ տեղ, որ մարդիկ քո լույսը տեսնեն, ոնց անեմ տեղ, որ մարդիկ զգան քո քաղցրությունը Հիսուս, ոնց անեմ ես, չարամանեք իրոջ, չարամանեք նրա տված հացը, դուք ինձ որոնում եք, որտեղ կերակ ու կշտացակ, թուրք չտաս, որ Տերը քեզ տենց ասի, մի մտածի տենց, երբ որ գա ժամանակը Տեր ասի, դու ինձ փնտրում էի միայն օր տվելու համար, դու ինձ փնտրում էի քո փողը կշտացնելու համար, այսօր Տերը նույնն է, որտես Հիսուս, ես այսօր կերակուրի կարիք ունեմ, ես այսօր ուտելու կարիք ունեմ, իմ փորս դատակը, հոգիդ լծկա, այսօր մեր հոգին կարիք ունի, այսօր ներսի մարդը աճելու կարիք ունի, մեր հոգևոր կյանքը կարիք ունի, առաջընթացի, այլ ոչ թե կանգի, չկանգնես, Հալելույա, ճշմարիտ ասում եմ ձեզ, դուք ինձ որոնում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսաք, բայց որ հացիցը կերաք ու կշտացաք, գործեցեք ոչ թե կորչելու կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, գործեցեք այն կերակուրի համար, ասա կա ուրիշ կերակուր Աստծուց տանող, կա ուրիշ կերակուր Աստծուց տրվող, որը մնալու է հավիտենական կյանքի մեջ, Փառք Հիսուսին, եւ մենք պետք է ընտրենք այդ ճանապարհը սիրելիներս, Հալելույա, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, որ մարդի որդին կտա ձեզ, ով ասում, որ այսօր Հիսուսը տա այն հացը, որը կմնա հավիտենական կյանքի մեջ, եթե դու ուզում ես սիրելիս բարձրացնա եւ ասա Տեր, ես ուզում եմ այն հացը, որը կմնա հավիտենական կյանքի մեջ,
Հալելույա, Փառք Հիսուսին, դուք որոնում եք ինձ, որտեղ կերակ, ոչ թե հրաշքների, ոչ թե այն նշանների համար, այլ որ կերակ և կշտացար։ Աստված ուրիշ հարցում իմ այլ տալու մեզ։ Եվ չեմ ասում, որ դու չես լինի օրհնված, դու կլինես օրհնված, դու պետք է լինես օրհնված, Տիրոջ խոսքի համաձայն, բայց այդ կերակուրի համար դու պետք է չհաղթապես։ Այդ կերակուրը ստանալու համար դու պետք է ավելի խոնարհվես, դու պետք է մտնես Հիսուսի մեջ, դու պետք է փնտրես նրան, դու պետք է վազես նրան մոտ, դու պետք է քո սերը արտահայտես։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Որովհետև Աստված Հայրը կնքեց նրան, Աստված կնքեց նրան տալու այդ հացը մեզ, և նա այսօր տալիս է մեզ, այսօր Սուրբ Հոգին երկնքից բերում այդ հացը, և ինչ եք պատկերացնում, եթե դու առավոտյան վեր ես կենում մտածում քո փորի մասին, այդ հացը կտա քեզ Աստված։ Փնտրիր Տիրոջ այդ հացը ստանալու համար, ավելի մոտիկ հարաբերություններ ունես Սուրբ Հոգու հետ, լսիր նրա ձայնը, նա հաց ունի տալու քեզ, որը կրկված հաց է, 7 անգամ սրբված, մաքրված Աստծո կողմից, հալելույա, կյանքի հացը։ Հալելույա։ Արդ նրան ասեցին, ինչ ունենք, որ Աստծո գործերը գործենք։ Հիսուս ես ինչ ես խոսում։ Ինչ հացի մասին է խոսքը։ Չէ՞ մենք պետք է ուտենք, պետք է խմենք։ Հիսուսն պատասխանեց և ասեց նրանց, սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, որին նա ուղարկեց։ Դու հավատում ես Հիսուսին։ Սա գործ է, հավատքը գործ է, սա է գործը, որ Հայրը ուղարկեց, որ հավատաք նրա միածին որդուն, որ ուղարկել է, իմ ու քո փրկության համար։ Հալելույա։ Իսկ դու գործ անում ես հավատքի համար։ Դու անում ես գործ, սիրելիս, ես քեզ ասում եմ, ասուց եմ ասում, գործ հավատքի համար։ Թե գործ որովայնի համար։ Գիտես, երբ որ դու սովածանում ես, դու գնում ես, բացում ես սառնարանը և ուզում ես լրացնես քո քաղցը։ Դու պետք է այսօր նայես քո կյանքի սիրելիս։ Ես ասում եմ քեզ, որտեղ ես զգում եմ, որ Սուրբ Հոգին առաջնորդում է ինձ դեպի դրան, դու նայում ես, ասում, դու նայում ես քո հոգևոր, ինչ է քեզ այսօր պետք։ Դու բացում ես առավոտյան գիրկը, ոնց որ սառնարանն ես բացում։ Քեզ կշտացնելու համար։ Դու փառքը տալիս ես նրան, դու աղոթում ես նրան, դու գոհանում ես այն ամենից ինչ որ Տերը արել է քո համար։ Թե քո համար դառել է սովորական, մեր Աստված սովորական Աստված չի։ Հալելույա։ Ես կգնամ և չեմ օգնի, ես կգնամ և չեմ օգնի այլ։ Ո զորավոր Աստված, ես գործ կանեմ քո համար Հիսուս, ես գործ կանեմ քո համար Հիսուս, կգնամ և չեմ օգնի, հավատքի գործերն եմ անելու Հիսուս, իդասով Քրիստեի, հալելույա։ Եվ նրան ասեցին, ապա դու ինչ նշան ես անում, որ տեսնենք և հավատանք ինչ-որ գործում։ Մեր հայրերը ապապատում կերան, ինչպես գրված է, թե երկնքից հաց տվավ նրանց ուտելու,
Հիսուսն էլ նրանց ասեց, հալելույա, ճշմարիտ ասում եմ ձեզ, պատկերացնում եք, նրանք գիտեն, որ երկնքից Աստված իրանց հայրերին մանն է տվել։ Նրանք լավ գիտեին այդ հրաշքի մասին, որտեղ տապանակի մեջ դրված էր այդ մաննը։ Նրանք գիտեին եւ Հիսուսի մոտ ուզում էին արդարացնել, որ Աստված բարեհաճեց իրանց մաննատալու։ Նրանք մտածում էին կերակուր, ուտենք, այսօր շատ մարդիկ են մտածում ուտենք, սեղանը լցված լինի։ Հալելույա։ Հիսուսն է նրանց ասեց, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվավ ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հայրն է տալիս ձեզ երկնքից ճշմարիտ հացը։ Մարդը չի կարա տա այդ հացը։ Միայն երկնքից Աստված կարա տա այդ հացը այսօր քեզ։ Եվ նա տալիս է այսօր այդ հացը։ Ես ասում եմ նա տալիս է երկնքից հաց մեզ։ Կերակուր։ Մեր փրկության համար, մեր կյանքի համար հավիտենական։ Երկնքի արքայությունը մոտեցել է։ Երկնքի արքայությունը։ Գիտեք շատ ժամանակ ես մտածում եմ, ինչ է Հիսուսն ասում իր աշակերտներին, գնացեք եւ ասեք, թե լսեք, թե զանցանեք, ասեք, մեկը երկնքի արքայությունը ուզես, թե չուզես, եկել է, եթե չընդունել եք, ասացեք, մեկը, եթե չեք էլ ընդունում, եթե կա չընդունողը, մեկը երկնքի արքայությունը եկել է, Եվ նա այսներ է, և ես մտնում եմ այդ արքայության մեջ։ Հալելույա։ Եթե դժվարության անհետես, այդ երկինք երկը։ Եթե դու դժվարության մեջ ես, ոչ մեկի մի մեղապրի։ Եթե դու նեղության մեջ ես, ոչ մեկի մի մեղապրի։ Ամեն, որովհետև Հիսուս Քրիստոսը Որովհետև Հիսուս Քրիստոսը ներել է բոլորիս մեղքերը։ Հալելույա։ Բարձրացիր տեղիցդ և ասա, դու ինձ այսօր հաց տվող Աստված։ Amen.
Hallelujah, Jesus.
mod Yegova ci sovelu. Inch mod Yegova ci sovelu. Hallelujah. Pakistan. Ye inch havatzol, ye bekchi taravi. Բայց ես ասեցի ձեզ, թե տեսակ են ինձ և չեք հավատում։ Այսօր սիրելիս մեր հավատքն Աստված ուզում, որ այն ինչ որ տեսանք և լսեցինք հավատանք։ Բացացած էր թե դու ասա, ես հավատում եմ Տեր, որ դու ես երկրքին իջացածը։ Հալելույա, սուրբ ես tu, miai tu este, chiar usă, havat că Iisus, durmezi ai viața Iisus. Haleluia. Ai n-amene morale, stare să îți pot căga. Աստված աստոր քեզ տվել է հնարավորություն եւ շանս։ Բացացրao ձեռքերը դու ասա շնորհակալ եմ այդ հնարավորության համար որ դու տվել ես ինձ ճաշակելու այնացից, որը երկրքից է գալիս։ Հալելույա։ Իիսուս դինատով հսել Եվ ինձ մոտ եկողին ես դուրս չեմ անի։ Գլես Տերն ասում է, ինձ մոտ եկողին ես դուրս չեմ անի։ Ով է պատրաստ այսօր Տիրոջ մոտ գալու։ Նա մեզ դուրս չի անի, նա ընդունում է գրկապած։ Ով է հավատարիմ ծառան, երբ որ Տերը կգա և կտեսնի նրան գործ անելուց։ Ով է այն հավատարիմ ծառան, երբ որ Տերը գա, տեսնի ծառայելուց, այլ ոչ թե քնած։ Հալելույա։ Շիտասոն քեզի։ Հալելույա, սուրբ ես Աստված։ Որտեղ ես իջա երկրքից, որ ոչ թե իմ կամքն անեմ, այլ ինձ ուղարկողի կամքը։ Սա է ինձ ուղարկողի հոր կամքը, որ ամեն, որ ինձ տվավ, նրանց նից չկործնեմ։ Իսուսը ոչ մի բան չի կործնում։ Աստված ոչ մեկին չի կործնում։ Քո քայլն է սպասում։ Քո հավատքի քայլին։ Ոնց ես դու փնտրում նրան։ Ոնց ես դու պատկերացնում։ Արդյոք դու փնտրում ես քո որովայնի համար։ Թե փնտրում ես մի ուրիշ հաց, որը երբեք չի սովեցնելու քեզ, երբեք չի ծավալեցնելու։ Հալելույա։ Այն հերկին օրումը հարուցում են նրան, և սա է իմ ուղարկողի կամքը, որ ամեն ավոր տեսնե որդուն և հավատա նրան, հավիտենական կյանք ունենա։ Հավատում ես Իսուսին, հավատում ես Իսուսին, տեսնում ես նրան, որտեղ ով որ նրան տեսնի և հավատա, հավիտենական կյանք ունենա։ Իսուսն այստեղ է այսօր։ Դու այստեղ ես Տեր և մենք խոնարհում ենք քո առջև։ Հալելույա։ Մենք հավատում ենք քեզ Իսուս։ Հալելույա։ Եվ ես հերկին օրումը կառուցանեմ նրան։ Հրաման եմ տրտոջում էին նրանից, որ ասես թե ես եմ երկրից իջացածը։ Ու այսօր շատերը տրտոջում են, բա ուրա, իմ օրհնությունը ուրա, բայց
դասնի Աստված մեզ սոված չի թողի Արդարը Ես ասում եմ արդարը չի մուրա Իսուս հալելույա Փակես կերես Իսուսն ասես միտը կրջակ իրար հետ Ոչ ով կարող չէ ինձ մոտ գալի թե հարեն, որ ինձ ուղարկել չկաշի նրան և ես իմ հետուն օրումը գանցան եմ նրան գրված է մարգարենի մեջ թե ամենքն աստվածանից սովորած կլինեն ապ ամեն որ հորից է լսում է և սովորում է գալիս է ինձ մոտ այսօր պետք է լսել Սուրբ Հոգուն պետք է նրա սովորեցրածները սովորեք Եվ ամենք աստվածանից սովորած կլինեն ամենը որ հորից է լսում և սովորում է գալիս է ինձ մոտ ինքը չէ թե մեկը տեսել է հորը բայց միայն նա որ աստվածանից է ես աստվածանից եմ և ես լսում եմ հորը ճշմարիտ ասում եմ ձեզ ինձ հավատացողը գիտեք սիրելիս Աստված ասում է Իսուսն ասում ինձ հավատացողը Հալելույա Փառք Իսուսին Հալելույա Հավիտենական կյանքում Ես եմ կյանքի հացը Ձեր հայերը մանանան կերանան ապատում և մերան Սա են հացը, որ երկնքից է իջնում, որ եթե մեկը սրանից ուտի չի մեռնի Դու պատրաստ ես ուտելու այդ հացից, որը մահ քեզանից կհեռացնի Սա են հացը, որ ես կտամ, որ ով որ ամենը սրանից ուտի չի մեռնի Մենք ունենք հացը ուտելու հնարավորություն Ես քեզ ասեմ դու ունես այդ հացից ուտելու հնարավորություն այսօր որ ուտես ու չմեռնես Հալելույա Սիպրոս Սուրբես Մենք ունենք քեզ Տեր Մենք ուտելու ենք այդ հացից որ դու տալու ես այսօր և տալիս ես Տեր Deus
խոսնասումա ճշմարիտ ասում եմ ձեզ եթե մարդու որդու մարմինը չունեք և նրա արյունը չխմեք կյանք չունեք ձեր անձերումը իմ մարմինը ուտողը և իմ արյունը խմող հավիտենական կյանք ունի և ես հետին օրում եմ կհարուցանեմ նրան որտեղ իմ մարմինը ճշմարիտ կերակուր է իմ մարմինը ճշմարիտ կերակուր է և իմ արյունը ճշմարիտ խմելիք է իմ մարմինը ուտողը և իմ արյունը խմողը մնախ ինձանում և ես նրանում ինչպես ինձ ուղարկես կենդանի հայրը և ես կենդանի եմ հոր համար այսպես է նա որ ինձ ուտում է կենդանի կլինի ինձ համար հալելույա դու պետք է վայելես Աստծուն քո կյանքի մեջ դու պետք է ունենաս Հիսուսին քո կյանքի մեջ դու պետք է ամեն օր ուտես այդ հացը հալելույա ով ուզում կյանք ունենա դու ուզում ես կյանք ունենաս Հիսուսն ասում է որ ուտի կյանք ունենա ով որ ուտի և խմի կյանք ունենա սիրելիս մի մտածի որովայնիդ համար մտածի այն կյանքի այն հացի համար որ քեզ կյանք կտա այսօր հալելույա Փառք Հիսուսին Եվ ճշմարիտ ասում եմ ձեզ եթե որդու մարմինը չունեք և նրան չխմեք կյանք չունեք ձեր անձերումը իմ մարմինը ուտողը և իմ արյունը խմող հավիտենական կյանք ունի և ես հետին օրումը կհարուցանեմ նրան որտեղ իմ մարմինը ճշմարիտ կերակուր է իմ արյունը ճշմարիտ խմելիք է իմ մարմինը ուտողը և իմ արյունը խմող մնում է ինձանում և ես նրանում ինչպես ինձ ուղարկես կենդանի հայրը և ես կենդանի եմ հոր համար այնպես է նա որ ինձ հետ ուտում է ինձ ուտում է կենդանի կլինի ինձ համար սա այն հացը որ երկնքից է չէ որ թե ինչպես ձեր հայրերը մանանան կերան և մեռան այս հացն ուտողը հավիտենական կապրի և այդ հացը այսօր Աստված տալիս է մեզ իր Սուրբ Հոգու միջոցով և տեսեք ինչ է կատարում սիրելիներս շատ աշակերտներ գնում էին ուտել խմելու համար գնում էին իրաց որովայնը լցնելու համար բայց որ հենց եկավ հոգևոր կերակուրի մասին խոսքը շատերը թողեցին նրան և նա աշակերտների շատերը որ լսեցին ասեցին խիստ է այդ բանը ով կարող է լսել դրան բայց երբ որ Հիսուսը գիտացին անձումը թե իր աշակերտները տրտմջում են դրա համար նրանց ասեց դա գայթակղեցնում է ձեզ և չեն գայթակղվի քեզանից երբեք Տեր և մենք տեսնում ենք թե չկան մարդիկ որ թե եկեղեցուց են գայթակղվում այդ Հիսուսից որտեղ նրանք փնտրում են երկրայինը այլ ոչ թե երկրից տված հացը և ինչ որտեղը խոսում է դա իրենց համար անասանելի է դառնում և նրանք թողում ու գնում են ես ասում եմ եթե կա այսօր դիտողը որ գնացել է թող հետ վերադառնա Հիսուսի անունով ապա ինչ է մտածելու եթե մարդի որդին տեսնեք վեր գնան Հիսուս որ առաջ եք հոգին է կենդանացնողը մարմինը ոչինչ հոգուն չի տալիս այն բանը որ ես ես հետ խոսեցի հոգի է և կյանք է այսօր պետք է մեզ այդ հոգևոր կերակուրը ունենալ բայց ձեզանից կան ոմանք որ չեն հավատում որ Հիսուսը իր սկզբից գիտե թե ով են չհավատացողները և ով են նա որ պիտի մատներ նրան և ասեց նրա համար ասեցին ձեզ թող որ ոչ ով կարող է ինձ մոտ գալ եթե մորից ընտրված չլինի նրան սրանից հետո նրա աշակերտների շատերը հետ գնացին և այլևս ման չէին գալիս նրա հետ Հիսուսն էլ ասեց այն 12-ին միթե դուք եք ուզում գնալ հալելույա մեր Աստված խիստ խոսքեր չունի նրա խոսքերը կյանք են հավիտենականության համար
Հալելույա։ Շատերը մտածում են, որ պետք է աղաչեն իրենց, որ իրան կան ասում։ Շատերը մտածում են, որ պետք է խնդրենք, ասեք անեք Հիսուսին։ Շատերը մտածում են, որ պետք է, իմ համար ամեն ինչ պետք է անեն, լավ պետք է լինի, գանից տանեն, գանից բերեն, ինձ օրհնեն։ Հալելույա։ Միթե դուք եք ուզում ինձ թողնել։ Դավիթի փոքր ներություն եւ մարդիկ տեսնում ես գայթակղվել են։ Այսօր ինչ ասես ոչ են խոսում իրար նկատմամբ։ Մենք իրավունք չունենք մեզ սխալ պահելու, որտեղ մենք կյանք ունենք մեր մեջ, մենք սեր ունենք մեր մեջ, մենք մարդկանց հանդեպ սեր պետք է ցուցաբերենք։ Բացացած եք եւ ասա, ես կյանք ունեմ իմ մեջ, եւ այդ կյանքը Հիսուսն է, որին ես վերցրել եմ։ Հալելույա։ Հալելույա Յիսուս։ Սիմոն Պետրոսը պատասխանեց նրան. Տեր, ում մոտ գնամ։ Հիսուս, ես ոչ մեկի մոտ գնալու տեղ չունեմ։ Միայն քո մոտ է կյանքը, միայն քո տան մեջ կարամ ապահով բնակվել։ Ուր գնամ, ես գայթակղության տեղ չունեմ, ես ոչ մի քո խոսքից չեմ գայթակղվելու։ Ես սիրելու եմ միայն։ Ես սիրում եմ քեզ Հիսուս։ Դու ես այն հացը, որ ինձ այսօր անհրաժեշտ է։ Եվ ես ուզում եմ ուտեմ։ Ես ուզում եմ այդ հացից դուր ինձ։ Եվ ամեն օրվա հացը դուր ինձ։ Այն հացը, որը քո մեջ է։ Հալելույա։ Տեր ում մոտ գնանք, հավիտենական խոսքեր ունես դու։ Տեր ես տեղ չունեմ գնալու, որտեղ հավիտենական խոսքերը քո մոտ են։ Եվ մենք հավատացինք և ճանաչեցինք, թե դու ես Քրիստոս, կենդանի Աստծո որդին։ Դու հավատում ես։ Եթե դու հավատում ես, բարձրացրած ձեռքերը և ասա, ում մոտ գնամ, չէ որ դու ես Քրիստոսը, բարձրան Աստծո որդին, ուր գնամ, քո մոտ է հավիտենական կյանքի խոսքերը, որոնք հնչում են քո տան մեջ ամեն օր։ Հալելույա։ Դու ես Տեր։ Դու ես Տեր։ Շիտոստով գտեմ։ Ինչ կասես կանեք Տեր։ Քո մտակյանքի խոսքերը Հալելույա։ Մենք ուզում ենք Տեր միանալ քեզ։ Մենք ուզում ենք ուտենք, որ քո մեջ լինենք Տեր և դու մեր մեջ։ Հիսուս, մենք Տեր չունենք գնալու։ Մենք Տեր չունենք գնալու։ Միայն քո մեջ։ Միայն քո հետ։ Միայն քո միջոցով Հիսուս։ Առանց քեզ մենք ոչինչ չենք տվել։ Ես Դավիթի պես կյանք եք ուզում։ Այն կյանքը, որ երկնքից ա տրվում։
Hallelujah. Amen.